Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք բանաստեղծ նկարիչ թարգմանիչ Մշակույթի Հայկական ֆոնդի նախագահ Արևշատ Ավագյանին։ Շնորհակալություն պարոն Ավագյան մեր հրավերը չմերժելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Պարոն Ավագյան, այսօր Մշակույթի գործիչները քաղաքականացված են, ձեզ չենք տեսնում այդ դաշտում, ինչու՞։ Քաղաքականացված են, բայց դժբախտաբար քաղաքականացված ասելու մեր մոտ հասկանում են միայն կուսակցականությունը։ Մենք շատ ակտիվորեն աշխատում ենք, Մշակույթի Հայկական ֆոնդը դեռ 1999 թվականին 300 մեր լավագույն մտավորականների ուրեմն ստորագրությամբ, իմ նախաձեռնությամբ ստեղծել է մշակութային խորհրդարան։ Եվ մենք բոլոր հարցերը, որ կապվում են մշակույթի հետ, եղանկարչություն, գրականություն, երաժշտություն, այդ բոլորը իհարկե մշակույթ են, արվեստ է։ Մշակույթը նաև այն ինչ որ մարդը ստեղծել է, գյուղատնտեսությունը, անասնապահությունը և քաղաքականությունը։ Դժբախտաբար ամբողջ երևի աշխարհում, Հայաստանում առավել ևս, անկախությունից անմիջապես հետո ավելի կարևորվել է քաղաքական մշակույթը, այսպես ասած կուսակցականությունը և նյութապաշտությունը։ Աղետալի վիճակի ենք մենք հասել այդ առումով, որովհետև ժողովրդավարություն կոչված ուրեմն այդ հասկացողությունը ժամանակին մեր առաջին նախագահը անկախության տարիներին, որ ընտրվեց իսկապես միաձայն, որովհետև ժողովուրդը հավատում էր, որ իսկապես վերակառուցում կլինի, ամեն ինչ կլինի դրական ազգի համար, մեր ժողովրդի համար, բայց մենք տեսանք խավար, ցուրտ, ուրեմն գիշերները և այդ դժվարությունների պահին մի կարգախոս կար, պայքար, պայքար մինչև վերջ։ Եվ ազգային գաղափարախոսությունը Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից հայտարարվեց, հրճակվեց որպես կեղծ կատեգորիա։ Դա շատ սխալ է, և այդ սխալը շարունակվում է մինչև այսօր, այն մշակույթը, որը միայն կուսակցական է, մեր ժողովրդին կյանքը ցույց տվեց, որ տանում է դեպի կործանում, պառակտում, մրցակցություն, իսկ ինչ է նշանակում ընտրություններ, որ ընտրություններով մենք պետք է ընտրենք, չէ, այն մեր ղեկավարությանը, մեր ազգային ժողովի։ Այդ ընտրություններին մի ժամանակ ուրեմն մեծամասնական և համամասնական էր գոնե։ Հիմա միայն փաստորեն կուսակցական գործիչները կարող են կուսակցությունների այդ պայքարով ընտրվել, և մենք տեսնում ենք ինչ օրենքներ են ընդունում, որը ոչ միայն բարեշրջում են մեր կյանքը, այլ գնալով ավելի վատանում է, որովհետև դրսից մեր թշնամիները շարունակաբար հովանավորում են, ֆինանսավորում են։ Ի նկատի ունեք Սորոսին։ Ոչ միայն Սորոսը, և Սորոսը, և ուրիշ կազմակերպություններ կան, մենք ընդունված է աշխարհը, ամբողջ աշխարհը գիտի, 5-րդ շարասյուն կոչված է։ Դա այն փողերն են, այն միջոցներ են, որ ներդրվում են ուրիշ երկրներում, այսպես ասած, կործանելու համար, քանդելու համար։ Ինչու՞ չեք պայքարում։ Պայքարում ենք, մենք ամեն 5-7 օր այսօր ունենք այդ ուրեմն մշակութային խորհրդարանի նիստը, քննարկում ենք այդ հարցերը, բայց լսող չկա։ Օրինակ հիմա ես հեռուստատեսությունում եմ, շատ ուրախ եմ, որ Իրավունքը նախաձեռնում էր նման ուրեմն հանդիպումներ, հարցազրույցներ։ Տարիներ առաջ Իրավունքում ես տպագրել եմ մի հրապարակախոսական հոդված, սլատանայապաշտական ծրագրին հակադրենք առարչական ծրագիրը։ Առարչական ծրագիրը մի կողմ թողած, մենք ավելի ճիշտ ժողովրդավարություն կոչված կեղծ, այսպես ասած, այդ հասկացողությունը քանդում է մեր երկիրը պառակտելով, ուրեմն այս կուսակցության, այն կուսակցության, երբեմն միանում են, երբ որ իրար պետք է լինում, դաշինքներ են ստեղծվում, այսպես ասած, բայց դրանք մինչև հիմա այս ամբողջ անկախության տարիներին միայն ավերել են հայկական, այսպես ասած, պետականության հիմքերը։ Իսկ այն իսկական մշակույթը, մենք այսօր ունենք ստեղծագործական 7 միություններ, ժամանակին դրանք ուզում էին քանդեին, որովհետև այն ժամանակվա հեղափոխությունը, որ եղավ կեղծ վերակառուցման անվան տակ,
ուրիշ նպատակ ուներ, այսինքն կապիտալիստական աշխարհը ուզեցավ վերականգնի ոչ սոցիալիստական համակարգը, որ իրան պետք է։ Բայց դրա մեջ մարդասիրական որևէ բան չկար։ Հայաստանը ուներ էներգիա, այդ լույսը չէին տալիս, պահում էին, որպեսզի մթության մեջ, աղքատության մեջ ժողովրդին սկսեն թելադրել այդ ինչ, որ ասենք հակասական է, գողանալ, թալանել, սուտ խոսել, առևտուրանել եւ այլ եւ այլ։ Եվ հիմա յուրաքանչյուր մի երկրից մի երկիրը մաքսատներ հազարով մի բաներ ստեղծվեցին, դրանք ես կարծում եմ, որ այն երկրի համեմատ, որ մենք տեսել ենք, ազատ կարող էր մեքրքո մեքենայով գնալ սովետական միության ընդարձակ տարածություններով։ Եվ այդ ժամանակներում ասենք ես Մոսկվայում երկու գիրք եմ տպագրել, ստեղծագործական ցերեկույթներ երեկոներ եմ ունեցել Կիևում, Վիլնյուսում, Պանևեժիսում, շատ երկրներում, նաև արտասահմանում։ Գրողների ստեղծագործական միությունը, որ ուներ իր ֆոնդերը, գրողների համար ամեն տարի ձրի ուղեգրեր էր տալի, հրատարակում էին գրքերը, դրանք տպում էին բարձր տպաքանակներով, ընթերցողների հետ կարգին հանդիպումներ էին անում։ Այդ ամեն ինչը մենք հիմա էլ անում ենք մշակույթի ֆոնդով։ Բայց մեզ զրկել են եթերի իրավունքից, որևէ գրող, որևէ կարգին մտավորական հանրայինի եթերում, այն մյուս եթերներում, որոնք հիմա սեփականաշնորհվել են, միայն իրենց շահերի համար եւ իրենց գովազների համար, հասկանում եք, տալիս են հաղորդումներ ապակողմնորոշվելով ժողովրդին։ Ժողովրդավարությունը դարձել է, եսել կարելի ասել, կեղծ կատեգորիա։ Մենք պետք է գնանք ազգային վերածննդի ճանապարհով, այսինքն ունենք բարձր մշակույթ, որ այսօր աշխարհում, այսօր էլ տեսնում ես Կիևում, Մոսկվայում, արտասահմանում մեր երկիշները փայլուն հանդես են գալիս, պատանի այն մանկական տարիքից սկսած, իսկ մեր նկարիչները կարող էին ամբողջ աշխարհի գեղարվեստի սրահները ողողել բարձրագույն նկարներով, հուշանվերներով, որոնք որ կարող էր մեր ժողովրդին բերել նյութական, այսպես ասած, իսկական արժեքներ, եւ նկարիչները, արվեստագետները լավ զգային, բայց այդ բոլորը փորձեցինք հանդել։ Ժամանակին ես մշակույթի ֆոնդի գործիչների, ուրեմն ստորագրությամբ, նրանց գույքը պահպանելու համար մամուլում տպագրեցի մի հատ նախագահային ուղղված դիմում։ Բարեբախտաբար այդ ստեղծագործական միությունների գույքը, շենքերը պահպանվեցին, բայց մշակույթի հայկական ֆոնդին պարտժեցին այդ նախաձեռնության համար։ Մեր տարածքները վերցրեցին, գործը հասավ այնտեղ, որ նույնիսկ պետ ռեգիստրի համար արդարադատության նախարարությունը մեր դռները կոտրեցին, մտան, հասկանում եք, մեզ հետո վտարելով այդ շենքից, երբ որ ունեինք օրինական ձևով դեր խորհրդային երկրի տարիներից տարածք, որը որ մշակույթի հայկական ֆոնդը նոր ստեղծվել էր եւ տվել էին գեղարվեստի սրահներ, այդ բոլորը վերցրեցին, եւ ով վերցրեց, այն մարդիկ, ովքեր այսօր իբր թե բանի մասին են խոսում, ես կարծում եմ, եւ նախնիները, եւ այսօրվա ղեկավարները պետք է հեռանան, որովհետև մեր ժողովրդին հարկավոր է, որպեսզի ունենա մի ազգային ժողով, որտեղ ոչ միայն կուսակցականներն են, այլ նաև մտավորականներն են, գիտնականներն են, խելացի մարդիկ են, որոնք կարող են ցույց տալ, ուրեմն այն ճանապարհը, որով պետք է գնա ազգը վերընթացի ճանապարհով։ Եվ այդ հարցերը մենք քննարկում ենք, մենք ակտիվ ենք, բայց մի անգամ Շանթի եթերում, երբ որ ես ուրեմն նվեր մնացականյաններ հրավիրել, ասացի, որ դուք չունեք ձեր հերոստանգելությունը, մի կարգին հերոս, որին նայելով մեր երիտասարդությունը, պատանիները սովոր են այդ վիտամին ակումբները, այդ հազարումի հաղորդումները, այսպես ասած զվարճալի, երբ որ կանայք տղամարդկային շորերով կարող են հանդես գալ, տղամարդիկ կրծկալներ հագնել եւ չգիտեմ երկար շրջազգեստներ հագնել, դրանք ապակողմնորոշում են սերնդին, դրանք
կատարել են իրենց չարորակ դերերը։ Իսկ սովորելու համար, երբ որ Հայաստանում սկսեցին այնքան վատ պարապել, որ ուսուցիչները դպրոցներում արդեն հատուկ իրենց աշակերտներն էին վերցնում, որ փողով սովորացնեն, դպրոցները պետք է վերակազմավորվեն և յուրաքանչյուր ուսուցիչ, յուրաքանչյուր տնօրեն պատասխան պետք է տա բարձր որակի համար, հայրենասիրության համար, հայրենապաշտության համար, համամարդկային բարձր արժեքների համար, դրանք վերացել են։ Եվ դժբախտաբար ֆոնդը, ինչքան էլ որ մենք ուրեմն աշխատում ենք, բացատրում ենք, ասում ենք, բայց մեր ձայնը տեղ չի հասնում, որովհետև ստախոսությունների, կիսագրագիտության, անգրագիտության մեջ, ես կասեի, մարդկանց կաշառելով այս նյութապաշտական երկրում մոռացել են իսկական մշակույթի արժեքը։ Ժամանակին փակեցին ստեղծագործական միությունները, հիմա էլ բուհերի շենքեր են ուզում վաճառել և ակադեմիական քաղաք ստեղծել։ Ձեր վերաբերմունքը ինչպիսին է։ Ես դժբախտաբար մեր որ տեղահանեցին, մի հատ տարօրինակ բան կատարվեց։ Այդ շենքը, որտեղ որ Գրիգոր Լուսավորչի 15 հասցե ու մեր 7 սենյակ ունեինք, և ունեին Գեղարվեստի 2 սրահներ, դրանք բոլորը ապօրինաբար, բայց օրենքի ուժով ուրեմն մեր ձեռքից վերցրեցին։ Հիմա ինչ կատարվեց, ակադեմիայի հետ մենք մտանք հակամարտությունների մեջ։ Վադեն Սարգսյան ինձ կանչում, ասում էր, ես չեմ այդ հարցը լուծում, գնա վերևներին ասա, ես մեղավոր չեմ։ Բայց այն ժամանակ և այսօր էլ թելադրում են նրանք, ովքեր իշխանական լծակների մոտ են, իսկ իշխանական լծակների մոտ պետք է հայտնվեն ոչ թե կիսագրագետ, ինչ որ մի տեղ տարօրինակ և մարդկային հակասական կերպար հիշեցնող այդ, ասենք, կուսակցականները, այլ իսկական լրջմիտ, գրագետ, բարձր մակարդակի մարդկային հատկանիշներ ունեցող ոչ անբարոյական, ոչ ստախոս մարդիկ, ովքեր կարող են մեր առաջընթացի հարցերն ապահովել։ Դրա համար, օրինակ, մենք Մշակույթի Հայկական Ֆոնդում ենթադրենք, մենք առաջարկում ենք, որ օրինակ խորհրդային իշխանության տարիներին նույնիսկ կտվորներին էին բան դարձնում, չէ՞, դեպուտատներ էին դարձնում։ Իսկ ինչու՞ ստեղծագործական 500 հոգեանոց գրողների միությունը ներկայացուցիչ չունենա։ Այն ժամանակ անպայման, ասենք, Ստեփան Զոհյանը, Վարդգես Պետրոսյանը լինում էին, և բոլոր ստեղծագործական միություններ ներկայացուցիչներ ունեին, հասկանում եք։ Լավ, Երևանի այդ բուհերի վաճառքի նպատակը ո՞րն է ձեզ։ Այդ բոլորի նպատակը առաջի նախագահից սկսած մինչև այսօրվա վարչապետը թելադրվում են դրսի ուրեմն կողմից, մեր, ես կասեի, թշնամիների կողմից, մենք պետք է արթնանանք, մեր ժողովուրդը պետք է բացի իր աչքերը, ոչ նախնիները, ոչ ներկաները, մեզ հարկավոր է իսկական սահմանադրական փոփոխություններ անել, և ժողովուրդը իսկապես ընտրի այն լավագույններին, որոնք կարող են հանել ազգային այս դժվար պայմաններում հայտնված ժողովրդին իսկական լուսավոր ճանապարհը մտածել։ Ժողովրդին պետք է հավատացնել, ժողովուրդը ինքը, ասենք, գյուղերում գյուղական համայնքները օպտիմալացման ծրագրով իբրև թե կրճատեցին, բայց գյուղերին պետք է ընդհակառակ գյուղերը շատացնել, մարդկանց շատացնել, ծանելիությունը շատացնել։ Լավ, 2 տարի առաջ ժողովրդի դուրս եկած մեկը եկավ և հավոզեց, որ կլինի ամեն ինչ լավ, արդար, ազատ, բայց 3 կանանց տոնի արթիվ, կանանց էին քաշքշում ոստիկանները, այդքանից հետո ո՞նց կարող է ժողովուրդը հավատալ։ Հայտարարություն է, երբ որ ասենք, որևէ մի տեղ ինչ որ մի հատ երկրաշարժ է լինում, մի քանի մարդ են մահանում կամ մի որևէ մի բան, մեր բարձր ղեկավարությունը ողջունում են դրանց, բայց գրողների միության 85-ամյակներ ոչ մի հատ ուղերձ նույնիսկ, դա չլսված բան է։ Բայց բանաստեղծություններ էին արտասանվում Փաշինյանի շուրթերի չէ՞, մինչև… Ես ճիշտ ասած չեմ ուզում Կապուտիկյաներ արտասանում, Սահյաններ արտասանում… Չեմ ուզում մասնավորացնել, ընդհանուր ասում եմ, որ մեր բոլոր նախագահների, վարչապետների հետ բացառությամբ Կարեն Կարապետյանի առիթ է եղել, որ ես ինքս
իմ խոսքն ասեմ, զրուցի ձևով, խորհրդի ձևով, հանդիպան ձևով, ասենք նույնիսկ այդ Խոսրով Հարությունյանի ժամանակ մենք ազգային ժողովի նիստերին մասնակցել ենք օրենքին այս վերափոխման համար մեր առաջարկություններն անելով Սիլվա Կապուտիկյան, Էդվարդ Ջրբաշան, Փարիզ Սերուդի, լավագույն մտավորականները, որոնք հավաքված էին և հիմա էլ հավաքված են մեր ֆոնդի շուրջը։ Կարեն Դեմիրճյանը սովետական կարգերի ժամանակ էր, համաձայնեք, որ սովետական կարգերի նման կառավարվի, որ ռուսները միշտ մեր թիկունքում լինեն և կառավարվի այդպես, լինի այնպես, ինչպես ուղղել է։ Ռուսների հետ մենք մեր բարեկամությունը պետք է պահպանենք, իսկապես պետք է պահպանենք, բայց ինչպես Հայաստանում, այնպես էլ Ռուսաստանում, այնպես էլ Ֆրանսիայում և բոլոր երկրներում կան մարդիկ, որոնք այս կամ այն ձևով շահագրգռված են իրենց առաջի հերթին ունեցած կապերով և իրենց համար օգտակար նյութապաշտական հակումներ։ Մենք պետք է ղեկավարվենք նախ մեր ազգային ինքնության գիտակցությամբ, բոլոր մշակութային օջախները պետք է ֆինանսավորվեն, գրքերը պետք է տպագրվեն պետական միջոցներով, դպրոցներում պետք է սովորացնեն նաև այսօրվա, ասենք ես այդ խոսում եմ իմ բարեբախտաբար, ասենք իմ բանաստեղծությունները դասագրքերում տեղ է գտել, թարգմանվել են այլ լեզուներով և այլը, ես անձնական խնդիր չունեմ, ցուցահանդեսներ են բացի աշխարհի շատ երկրներում, բայց այսօրվա այն սերունդը միայն երգիչներին են նկատում և միայն դերասաններին, ամբողջ եթերը լսված է դերասաններում, իսկ դերասանն ինչ արում, դերասանը դեր է ասում, նրանց տալիս են այն դերը, որ ինքն ասի, բայց գրողը ինքը կարող է իսկական խոսքն ասի, որը ժողովրդի խոսքն է։ Իսկ ինչու՞ չի ասում, ինչու՞ չի հասնում տեղ լավ ասելուց, թե ինչն է խնդիրը։ Չեն, հիմա շնորհակալություն, դուք հրավիրել եք ինձ, հիմա մենք խոսում ենք, չէ՞, ձեր լսարանը ինչքան է մեծ, ես իսկ առաջի ծրագիրը, այնտեղ Արմենիա ծրագիրը, հորիզոնը, որ հեռարձակվում է, այսպես ասած, աշխարհի շատ երկրներում, նրանք պետք է անեն այդ գործը, բայց հիմա թվում է, թե նրանք առանցին են, բայց ամեն անգամ որոշ հաղորդումներ, որ մենք նայում ենք, բոլոր ծրագրերով նույնն է գնում, այսինքն արդեն պատրաստված այն ծրագիրը, որը առաջնորդող է, որը չի բխում մեր ազգային ինքնության, մեր այսպես ասած հզորության, մեր զորացման գործին։ Մոտենում է ապրիլի 24-ը, կողմ եք, որ ապրիլի 24-ը տոնական օր համարվի։ Տոնական դա հայտարարություն է, ապրիլի 24-ը սկի օր է, հիշատակի օր է, մենք պետք է հիշենք, մենք պետք է մեր լավագույն, որ ինչպես միշտ տեղել է, այն վերաբերմունքը ծաղիկներով լուր գնանք, քայլենք, մեր հարգանքը, ուրեմը, տուրքը մատուցենք այդ անմեղ զոհերի հիշատակին։ ժամանակին խոսք էր գնում 1.5-2 միլիոնի մասին։ Ես մի բանաստեղծություն եմ գրել, հուշարձան, որտեղ, որ ասում եմ, ուրեմը, ասում եմ, որ յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր հար թող մի ծառ տնկի, և մենք 2 միլիոն ծառ կունենանք, ծաղի կաճեստի, պսա և այլը, և վերջում, որ ամեն մեկը իր էության մեջ մի մանուկ արտասնի, և մենք 2 միլիոն անմեղ մանուկ կունենանք, այսինքն նախ պետք է մենք բազմանանք, այս բանաստեղծությունը ժամանակին տպագրվել է Ամերիկայում և թուրքերը բողոքել են, դայանատեր Հովանիսյանն էր թարգմանել, որ ինչ 2 միլիոնի մասին է խոսքը, բայց հիմա 2 միլիոնը մերոնք էլ մոռացան, բոլոր ասում են 1.5 միլիոն, երբ որ այն ժամանակ 60-ական թվականներին ասվում էր 1.5-ից 2, հիմնականում 2, ես կասեի դեռ ավելի շատ, որովհետև փաստերը հիմա նոր հրապարակում են, նույնիսկ թուրքական արխիվներում և այլը, թե ինչպես են հանձնարարել, որ այդ գյուղը մանուկներից սկսած մինչև վերջ ոչինչ ասել։ Ես կարծում եմ, այդ ոչ թե նույնիսկ 2 միլիոն է, մի քանի անգամ 2 միլիոն մարդ է զոհվել այդ, բայց համարձակություն չունեն ասելու, վախենում են, թուրքական սուտը անցնում է այսօր աշխարհում, թուրքական սուտը։ Ինչի այսօր մենք խոսում ենք նաև թուրքերի հետ բարեկամության մասին։ Դե դրա համար էլ ես ասում եմ, դժբախտաբար նրանք կաշառում են, իմ կարծիքով, մեր իշխանություններին, մեր
իշխանությունները կաշարքի մեջ մեղադրում են էլի նրանց, ովքեր որ իսկապես թուրքամետ գործնեություն են ծավալել Հայաստանում, և թե ով ում բարեկամն է, մենք լավ գիտենք, ժողովուրդը լավ գիտի, իր առողջ մնացածով, բայց ինչ անի ժողովուրդը, երբ որ մի կտոր պիցայի համար կամ մի հատ հյուրասիրության համար ինքը կարող է գնալ այդ պահի համար, իբր թե մի քիչ լավ ասկա, մենք պետք է դրանց այդ վիճակից հանենք մեր ժողովրդին, հպարտության, ազնվության, բարեկրթության, սուտը մերժելու, սուտ քայլերը մերժելու, այդ իմ քայլականներին հարկավոր է ասել, եթե դուք վստահ եք, որ լավ ընտրություն կլինի, ինչու այն Մուկուչյանին բերեցիք, բոլոր ընտրությունները եթե կեղծվել էին, ով էր գլխավոր կեղծողը, չէ, բնականաբար հարց է առաջացնում, նրանք ում որ որ մեղադրում էին, մեղադրում են բոլորին, բայց գլխավորին, ով որ որ այդ բանը կոծկել է կամ ծածկել է, նրան բերում են նորից, նշանակում են, որպիսի անհրաժեշտության դեպքում նորից այդ բարձր ձայներն ստանան, ժողովուրդը ինքը պետք է վերահսկի, եւ պետք է ոչ թե վերահսկեն գողերը, այդ գյուղերի կամ չգիտեմ ինչ հեղինակությունները, այլ իսկական ճիշտ արդարամիտ ընտրություն պետք է լինի, դրա համար իրանք էլ պետք է հասկանան, որ իրենց սխալները ընդունեն, եւ եղան պատգամավորներ, որոնք դուրս եկան, որովհետեւ ինչ էլ որ լինի, ժողովուրդը ինքը գիտի, թե ով ինչ է իր ներկայացնում, ուրեմն գնահատել մեր արդարներին, մեր ազատներին, մեր տաղանդավորներին եւ այդ բոլոր անտաղան անգրագետներին հարկավոր է մերժել։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրն են Մշակույթի Հայկական Ֆոնդի նախագահ, բանաստեղծ նկարիչ Արևշատ Ավագյանը։